Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ուրախ եմ, որ այսօր Express հերոստատեսության այս գողտրիկ դալիճը նորից լիքն է արվեստասերներով, արվեստագետներով, և ուրախ եմ, որ այսօր մենք հնարավորություն ունենք նորից ներկայացնելու մեր արվեստասեր համայնքին Վիգեն Չալդրանյանին գեղեցիկ ֆիլմը մեր հարցազրույցի զրույցի միջոցով։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, ձեզանից շատ-շատերը, եթե ոչ բոլորը, դիտեցին ֆիլմը, դիտեցին, իրենց կարծիքները ունեն։ Մեծ մասամբ ես ում հետ էլ որ խոսել եմ, մեծ հիացմունք են արտահայտում և մեծ կարևորություն են տալիս այդ ֆիլմի ուրեմն լույս աշխարհ գալը։ Ինչ խոսք, բավականին դժվար ու մեծ աշխատանք կատարեց Վիգենը իր ընկերների հետ, ինչպես միշտ միայնակ սկսում է և հետո հավաքվում է նրա կողքին տարբեր արվեստագետներ և միասին ստեղծում են որևէ մի հետաքրքիր ժամավեն։ Այսօր ես հաճույքով բեմահարտակ եմ հրավիրում մեր սիրելի Վիգեն Չալդրանյանին և նմանապես մեր ֆիլմի գլխավոր դերակատարուն, մեր սիրելի Ռուզաննային, խնդրեմ Ռուզաննա։ Համեցեք։ Սիրելի բարեկամներ, մեր այսօրվա այս հանդիպումը ձեզ համար է և հիմիկվանից արդեն նախապատրաստեք ձեր այն կարևոր հարցերը, որ ցանկություն ունեիք հանդիպելուց Վիգենին ուղել կամ Ռուզաննային։ Ես ուղղակի կխնդրեմ մի երկու խոսքով նորից ներկայացնի Վիգենը այն դժվարին աշխատանքը, որ կատարվեց ֆիլմի համար, որից հետո միկրոֆոնը տրամադրենք մեր գերեզգուն։ Խնդրեմ։ Բարի երեկո։ Նախ պիտի ասեմ, որ շատ ուրախ եմ, շատ հարազատ, հաճելի դեմքեր եմ տեսնում դահլիճում նստած։ Նախապես ընդունեք իմ երախտագիտությունը ձեր ներկայության համար։ Այնպես ստացվեց, որ Անդրանիկ ցուցադրումներից հետո, որի ներկա չէր ֆիլմի հերոսուհին կամ հերոսուհու դերակատարուհին, Ռուզաննա Վիտմեսրոպյանը, մենք հրավիրեցինք և պիտի ասեմ, որ իրականացավ դա շատ հրաշալի մի հայի հայորդու դոկտոր Էդվարդ Ազիզյանի հովանավորության, նա ժամանեց այստեղ, Լոս Անջելես, որպեսզի մեկ-երկու հանդիպումներ ունենանք մենք հանդիսատեսի հետ, որովհետև վստահ էինք, դա էր վկայում նաև հանդիսատեսի զանգերը հեռուստատեսային հաղորդումների ժամանակ, որ ցանկություն կար շփվելու ֆիլմի հեղինակների հետ, դերասանուհու հետ, և կարծես թե ավարտվեց Լոս Անջելեսի և Սան Ֆրանցիսկոյի մեր շնորհանդեսները, ցուցադրումները ֆիլմի։ Եվ ուրեմն ես առաջնահերթ պիտի իմ շնորհակալությունը հայտնեմ իմ ընկերոջը Արմեն Ատոմցին, Express մշակութային կենտրոնին, որը և կազմակերպեց այսօրվա երեկոն, այսօրվա երեկոն դա մեր երախտագիտության կարծես քայլն է հանդիսատեսին, որ այսքան բուրան, այսքան ջերմությամբ ընդունեց ֆիլմը, և մենք որոշեցինք ուրեմն հրավիրել մուտքը ազատ հանդիսատեսի հետ շփվելու համար։ Ուրեմն այն աշխատանքը, ինչ արել ենք, արել ենք ձեզ համար ամենայն անկեղծությամբ, և այստեղ ենք, որպեսի մեկնաբանենք, սեր փոխանցենք իրար և հետագայում շարունակենք ապրել նորանոր բաներ ստեղծելու և ձեզ հանձնելու համար։ Ես ձեզ սիրում եմ։ Վիգեն, ես կուզեի, որպեսի ամենասկզբից մեզ
Պատմեի եւ պատասխանեի այն մի հարցին, որը ինձ թվում է շատերին կուզի, ինչու այդ քրիստոնեության թեման եւ շատ շատերն են ցանկություն ունեցել այս թեմային անդրադառնալու եւ այժմ այս մեր դժվարին ժամանակները, երբ որ Հայաստանում շատ ու շատ առօրյա արդիական պրոբլեմներ կա, դու մագլցեցիր դարերի խորքը եւ այնտեղից մեզ ի հայտ բերեցիր այն ամենը, ինչ որ միշտ էլ վիճաբանության մեջ է։ Խնդրեմ, արեցի այս ֆիլմը, դիմեցի այս քայլին, որովհետեւ ես քրիստոնյա եմ եւ հպարտ եմ, որ քրիստոնյա եմ։ Ինձ համար ամենամարդկային կրոնն է, բոլոր կրոնները ես հարգում եմ, բայց սիրում եմ իմ կրոնը, որին ես հավատում եմ, ամենամարդկային, ամենաաստվածային, ամենա։ Ուրեմն, ինչ վերաբերում է ֆիլմի ձևով, մշակույթի ձևով փաստել, մենք ցավոք սրտի պիտի արձանագրեմ, որ փոքր ազգ ենք, միշտ չի, որ փոքր ազգերի մշակութային գանձերը տեղյակ են կամ իրազեկ է աշխարհը, մարդկությունը փոքր ազգերի գանձերին հոգևոր։ Ուստի մշակույթի առաքելությունը հենց դրանում է, քո ազգը ճշմարիտ կերպով, ճշմարիտ ձևով ներկայացնել աշխարհին։ Ուրեմն ես որպես մշակույթի գործիչ վաղուցի վեր, դա ուխտ էր կարծես, որպես քրիստոնյայի, որպես քաղաքացու ուխտ էր, 2001 թվականին, երբ հայոց աշխարհը պիտի տոներ 1700-ամյակը հայոց դարձի, աշխարհում առաջինը մենք ենք, որ քրիստոնեություն ենք ընդունել, աշխարհի ամենահին քրիստոնյա ազգն ենք, ուրեմն դա մշակութային ձևով պիտի փաստվեր, մշակութային ձևով պիտի արձանագրվեր։ Ցավոք սրտի 2001 թվականին մենք շատ մնայուն արժեքներ չստեղծեցինք, մենք շատ ճոխ տոնակատարություն ունեցանք նախկին Լենինի հրապարակում, այսօր ազատության հրապարակում, բայց շատ մշակութային արժեքներ, որոնցով աշխարհը կիմանար, տեղյակ կլիներ, որ մենք ամենահին քաղաքակիրթ ազգերից մեկն ենք, այդքան էլ չունեինք։ Ուրեմն դա ուխտ էր, որպեսզի 2001 թվականին այդ ֆիլմը ուրեմն պատրաստվեր եւ դուրս գար աշխարհ։ Ցավոք սրտի ֆինանսական դժվարություններ կար, ես այնուամենայնիվ չընկճեցի, հետ չկանգնեցի եւ փոքրինչ ուշ, գուցե 3-4 տարի ուշացումով ֆիլմը պատրաստվեց, եւ շատ ուրախ եմ, որ ֆիլմը նոր նվիրում ունեցավ, նվիրվեց մեր նախնյաց հիշատակին։ Սա է, եւ ավելացնեմ, որ իմ ասին ես շատ եմ ասել, իմ որևէ ֆիլմ դա ուխտ է, որևէ ֆիլմ դա վաղուց կուտակված, սպասված երազանք է, որը մի օր հրաբխի պես ժայթքում է ֆիլմարվեստի ձևով։ Սա նույնպես բացառություն չէր կազմում, առջևում եւս մի շատ, գուցե ամենակարևոր իմ ստեղծագործական կյանքում, որովհետեւ իմ առաջի ֆիլմը հենց այդ թեմայով եմ ես մտել, Մեծ Եղեռնի, 1915 թվական, ապրիլ 1915 թվական, այդպես էր կոչվում իմ ֆիլմը, որը 5 մրցանակ շահեց աշխարհի տարբեր կինոպարատոններում, եւ հիմա երևի իմ ամենագերագույն ուխտը, ամենագերագույն նպատակը 2015 թվականին 100-ամյակին, ուրեմն 100-ամյա տարելիցին Մեծ Եղեռնի պատրաստվի մեծ ֆիլմ։ Ֆիլմեր եղել են, այսօր էլ նկարահանվում են, լուրեր են հասել, Մուսալերան 40 օրը եւ այլն եւ այլն, բայց կարծում եմ, որ Հայաստան աշխարհում դրսում շատ բաներ կարող են ստեղծվել, բայց այդ ֆիլմը մենք սպասում ենք, որ պիտի ստեղծվի հայաստանցու, Հայաստան աշխարհում, Հայաստանի լեռնաշխարհում նկարահանված հայ դերասաններով։ Սա էր, շնորհակալություն։ Գեծես Վիգեն, գեծես Ռուզաննա, դիտելով ֆիլմը, ինչ խոսք, շատ ուրեմն դրվագներում մեծ հուզմունք եմ ապրել եւ նայում եի, ասում եի, տեսնես այդ նկարահանումների ժամանակ այս խեղճ աղջկան ինչքան է Վիգենը տանջել, այդ ամենը ինչպես էս անցել, եւ ես մի բան գիտեմ, որ մեր Վիգենի հարցազրույցից Վիգենը պատմեց, դու այստեղ չէիր,
որ բավականին երկար է սպասել այս դերին։ Խնդրում եմ պատմիր ինքդ այդ ամենի մասին։ Ուրեմն ես այդպեսի տպավորությունը, հա, որ ես տանջել եմ նրան։ Բա ինքը ինչ կան այս տանջել։ Իրականում ոչ մեկ ոչ մեկին չի տանջում, եւ եթե ինչ որ բան ծնվում է եւ սիրում են բոլորը կամ լինում են հակառակ կարծիքներ, դա լինում է միայն սիրո դեպքում եւ ոչ տանջանքի, այլ միայն հաճույքի։ Ես երկար 1 տարի է որ սպասել եմ, որ դերը, եթե ինձ թույլ է տրվի խաղալ, ես խաղամ, եթե ոչ փոխեմ մասնագիտությունս։ Իսկ այն պատմությունը, որը գիտեն շատերը, դա 14 տարի առաջ էր, երբ ես 20 տարեկան էի եւ մի գեղեցիկ օր Աստված թույլ տվեց, որ մեկ արվեստագետ, որը անցնում է իր ճանապարհը, եւ մյուսը, որը նոր է ավարտել Թատերական ինստիտուտը եւ նոր պետք է սկսի քայլել, պատահաբար համազգայինի թատրոնում միջանցքում հանդիպեցինք եւ Վիգեն Չալդրանյանը հիացմունքով նայելով ինձ ասաց. «Ինչ ես անում այստեղ, այ հրաշք»։ Այդ հրաշք բառը ես չեմ մոռանում։ Ես էլ ասացի, որ ուզում եմ դերասանուհի դառնամ, որովհետև ինքը իմ շատ սիրելի կինոռեժիսորն էր Հայաստանում։ Եվ նա այդ պահին պորտկումները չզսպելով ասաց. «Գիտես, քեզ համար հիմա նոր հիմա դեր է գրվում, դու քանի տարեկան ես»։ Ես էլ շատ ավելի հուզվեցի ու ասացի, ես 20 տարեկան եմ, կարծելով, որ հենց ճիշտ տարիքն է։ Ինքը այդ պահին ասաց. «Ափսոս, դերասանուհին պետք է 30 տարեկան լինի, որ դերը կարողանա խաղալ»։ Իսկ ես փոխարենը իմ զգացմունքները զսպելով եւ ասելով, ինչ որ մտածում եմ, փոխարենը ասելու, որ ես կկարողանամ այնպես աշխատել, որ դառնամ 30 տարեկան, ասացի լրիվ ուրիշ բան. Ես կդառնամ 30 տարեկան ու ես կխաղամ այդ դերը։ Վիգեն Չալդրանյանը չիմացա, որ ուզում էի ասել, որ կկարողանամ այդքան աշխատել եւ հասունանալ աշխատանքի ընթացքում։ Բայց այնպես ստացվեց, որ երբ տուն վերադարձա եւ դեպքը պատմեցի մորս, նա պտտվեց, ասաց. «Հանգստացի»։ Նայեց ինձ ու ասաց. «Հանգստացի, խաղաղվի»։ Ֆիլմը այնքան ժամանակ չի նկարահանվի, մինչև դու կդառնաս 30 տարեկան։ Դա օրնանք էր, մոր օրնանք ինձ համար։ Ես ուղղակի հուզվեցի, ասեցի. «Մամ, ճիշտ ես ասում»։ Ասաց. «Հա, հանգստացի, գնա պատրաստվի, որ հաց պիտի ուտես»։ Դե լավ, ու ես մոռացա։ Անցավ 10 տարի, իմ 30-ը բոլորել էր։ Եվ մի օր պատահաբար մի զանգ. «Բարև ձեզ, ես Վիգեն Չալդրանյանն եմ, Ռուզաննային կարելի է»։ Ռուզաննան ձեզ լսում է։ Եվ դա շարունակվեց 4 տարի, եւ հիմա ահա ես այստեղ եմ եւ սպասում եմ ձեր ջերմ հարցերին եւ խիստ քննադատությանը, որը ինձ շատ պետք է ապագա ճանապարհ անցնելու համար։ Խնդրում եմ ձեզ, ասեք այն ամենը, ինչ զգացել եք։ Ես ուզում եմ լսել։ Ձեր ամենամեծ, ամենակարևոր հարցն է մարդու սրտում. Երբ դու սիրես, կարող ես ապրես, եւ երբ սերով ես ապրում, գրելով ես ապրում, այս պարագային պարսկային թերթում եմ գրում. Պարագան այնքան սիրուն է, որ չես կարող էլ երբեք տեսնես։ Ռուզանի մերկությունը թեգուզ այնքան սիրուն էր մերկությունն էլ, շատ սիրուն գույներ, պարագա, շատ սիրուն սեր, շատ սիրուն քրիստոնաություն, շատ սիրուն վարք։ Ամեն հարցերից պատասխանն ստացել եմ։ Մենակ մատ, շատ լավ, շատ նուրբ։ Ու կարևոր կետ, որ ձեր ֆիլմի պատրաստելու ժամանակ ձեզ հանդիպավ ինչ էր։ Ապրիմ ամեն։ Խոպ, ես էլ պարսկա եմ, իման մեզ։ Մի բառով կասեմ, ֆիլմում շատ լավ բաներ են հանդիպել, բայց ամենամեծ պարգևը Աստծու դա Ռուզան Վիթ Մեսրոպյանն էր, գրմու դերակատարը, որովհետև ոչ միայն ես, բոլորը մտահոգ էին, թե ով պիտի խաղա հերոսու դերը։ Սենարը գրվում էր երկար տարիներ։ Ես հիշում եմ, որ մի ժամանակ մինչ
այս պրոդյուսերական խումբը Ամերիկայի, խոսակցում կար, տարբեր ուրեմն խմորումներ են անցնում եւ այստեղ տեխնացուներ էին առաջարկում Միլա Յովովիչ, Շեր, բոլորի մտքով միայն, չգիտես ինչու, հոլիվուդյան աստղեր էին հիշատակվում հիշողության մեջ, որովհետև կարծես թե մի կարծրատիպ կար, ստերեոտիպ կար, որ Հայաստան աշխարհը չունի դերասանուհի կամ դերասանական, ուրեմն շքեղ կազմ, եւ ամեն ինչ բացառվում էր, բացի բանից Հայաստան աշխարհում, որ ես ապարձուն եմ որոնում եւ Հայաստանում չեմ գտնի դերասանուհի, բոլոր տեխնացուները փայլ ունեին, բայց ես հայ եմ եւ պատվախնդրության հարց կար, որ նախորդ ֆիլմում ես հրավիրել էի Վրաստանից հրաշալի մի դերասանուհի, Նինո Կասրաձեին, հրաշալի, ֆանտաստիկ դերասանուհի, եւ կարծես թե նա նույնպես տեխնացուներից մեկն էր, պարզապես այդպես մտահորիզոնում, բայց այստեղ մի իրոք հայի պատվախնդրության հարց կար, քրմուհու դերակատարուհին պարտադիր պիտի լիներ հայ, եթե չլիներ հայ, ես չգիտեմ կնկարեի ֆիլմը թե ոչ, եւ ամենամեծ պարգևը, որը տրվեց ինձ, ես համոզված եմ երկնքից, դա Ռուզանն էր, որովհետեւ Ռուզանի հետ կապված երևի տեզերքի նախախնամությունը կար, Ռուզանը շատ գեղեցիկ ձևակերպեց, պատմեց, թե ինչպես 14 տարի առաջ մենք հանդիպեցինք եւ այլն եւ այլն, բայց չասած մի բան, իր համեստությունը թույլ չտվեց, Ռուզանը միակ դերասանուհին է եղել իմ կենսագրության մեջ ստեղծագործական, որը չի ունեցել հավակնորդ, քրմուհու դերի վրա ոչ մի ուրիշ հավակնորդ չի եղել, որովհետև այն խոսքերը, երբ նա արտաբերեց 20 տարեկան հասակում, ասաց, ես կդառնամ 30 տարեկան, դուք կնկարանեք, ես դա հիշում եմ, եւ պիտի ասեմ, որ այսպես էր, ես Միքայելի հետ էի Պողոսյան, մի շիկի հետ էինք այցելել այդ համազգային թատրոնը, ու երբ որ ինքը հեռացավ այս հրաշքը, իրոք ես ասեցի, հրաշք ես, բայց ափսոս, որ 20 ես, ինձ 30 ա պետք, որովհետև տարբեր տարիքներ պիտի խաղա դերասանուհին, ես այդ խոսքից հետո ասեցի, Միշա, ես ինչ ասեց, անեցք էր, ինչ էր, բայց քրմուհու կարծես տեսիլք էր սա, որ իրոք, իսկ այդ ժամանակ ես արդեն սկսել էի ֆիլմը, ոչինչ չպիտի խանգարեր ինձ դադարացնելու աշխատանքները, եւ իրոք այդպես եղավ, 10 տարի ֆիլմը չնկարահանվեց, եւ 10 տարի անց հանկարծ մինչ այդ զանգը մենք հանդիպեցինք, էլի պատահական, ուրեմն մեր ճակատագրի բերումով թատրոններում ենք հանդիպում, ես անգամ ուրեմն Հենրիկ Իգիցյանի թատրոններից մեկում հանդիպեցինք, ես մտաբերեցի ու ասեց, ես 30 տարեկան եմ, այմիայն այդ բառը ինձ մի մոմենտ ցնցեց ու ես հասկացա, որ Աստծո կամքը կա սրա մեջ, ինքը երկար ժամանակ չգիտեր, որ ինքը արդեն հաստատված է, եթե ես տանջել եմ Ռուզանին, տանջել եմ միայն այդ 3, 4, 5, 6 ամիսները, հիմա ես չեմ մտաբերում ինչքան, մեկ տարի, ուրեմն նա չի գիտեր հաստատվածը թե չէ, բայց արդեն առաջի պահից ես հաշիվ էի տալիս երկնքին, ասում, որ չի կարող սա պատահական լինի, 10 տարի առաջ այդ բառը եթե հնչեց, որ ես կդառնամ 30 և դուք կնկարեք, ես որոշեցի, ու ես չէի տեսել նրա ոչ մի դերակատարում, պարզապես հույսս դնելով իմ ուժերի վրա, Աստծո, եւ հետագայում հասկացա իր ուժերը, այդ ժամանակ ես չգիտեի, ու երբ ես հաստատում եմ, ասեցի Ռուս, մենք սխալվելու ճանապարհ չունենք, մենք պիտի գնանք միջև հաղթական ավարտ, պիտի ստացվի, փորձերը սկսվեցին շատ դժվարին ինչ-որ բաներով, ես որոնում էի հետաքրքիր ճանապարհներ, ես զգում էի, որ իմ կողքինա շատ ինքնատիպ, շատ հետաքրքիր անձնավորություն, որպես դերասանուհի չէի տեսել, տեսել էի 10 տարի առաջ մի փոքր դերում այդ իր աղջնակ վիճակում բանը, եւ գիտեի, որ նա հրավիրվել է Փարիզ, 3 ֆիլմերում է նկարահանվել, Ֆրանսիայի հայտնի կինովե Մադրիջ Հիներ Սալեմի մոտ,
որի վերջի ֆիլմը Ոդկա լիմոնը Վենետիկի փառատոնում շահեց առաջին մրցանակ եւ այլն եւ այլն մի խոսքով, բայց այս ֆիլմերը չէի տեսի ու դա ինձ բոլորովին չէր դարձրում, ինձ է դարձրում մի բան, վերևից ինչ որ մի նախախնամության ձայնը, որ ինքնա, ես հավատալով դրան մենք լծվեցինք գործի եւ այսօր ունենք այն, ինչ ունեինք էկրանի վրա, ինչ որ դուք ուրեմն տեսել եք։ Լավ է, վատ է, ավելի լավ կարող էր ստացվել, ավելի վատ կարող էր ստացվել, կարծում եմ ստացվել է այն, ինչ որ մեր սերը, վստահությունը մեկս մյուսի հանդեպ, հավատը մեր գործի հանդեպ ծնեց այն կերպարը, որը եւ այսօր կա։ Այսքանը։ Շնորհակալ բոլորից։ Հաջողություն եմ ցանկանում բոլորիս համար։ Շնորհակալություն ձեր մասնակցության համար։ Խնդրեմ, ով է հաջորդը։ Հայոց աշխարհ ունի Վիգենի նման կինոռեժիսոր, կինոդերասան, օպերատոր, սցենարիստ, չգիտեմ, եւ ինքան տաղանդներ ունի, որ չգիտեմ, որ մեկը արտահայտեմ, եւ բանաստեղծ, եւ գրող, եւ նկարիչ, գենետիկորեն շատ հարուստ է։ Այստեղ բարսկայերն ասում են, սիրուն աշկերով եք նայում տիկին, հասկանում եք։ Հոգ մասալան ես օպերատոր չեմ եղել։ Ձեր մեջ ամեն ինչ կարելի է տեսնել, ամենա լավը, որի համար երևի պետք է և Աստծուն, և ձեր մայրիկին շնորհակալ լինենք, և դուք, և մենք։ Ռուզան ջան, խաղը նմանապես շատ գեղեցիկ էր և հաճելի էր։ Էլ ավելի ցանկանում եմ մեծ հաջողություններ սրանից հետո, էլ ավելի նոր ֆիլմեր կարողանալ ստեղծագործել։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ իմանալ այն ռաբոչի կադրերում, որտեղ որ դու նկարում էր և լացում էր շատ ուժեղ ու ինչ-որ բան էր բղավում, ինչու ուզեցիր նորից շարունակել քո լացը, արդյոք նրա համար էր, որ Վիգենը քեզ շատ էր տանջել։ Դա նրա համար էր, որովհետև ես այդ օրը մի փոքր բարկացրել էի իմ ռեժիսորին և փորձում էի կատակի ձևով, այսինքն շարունակելով լաց լինել, փորձում էի վերականգնել մեր հարաբերությունները։ Երեք չանդրադարձա, որտեղ ժամանակը շատ սահմանափակ էր հերուստա ժամով, բայց կուզեմ, որտեղ պատմությունը շատ հետաքրքիր է, ֆիլմը ընդհանրապես լեցուն անբացատրելի, գիտականորեն անբացատրելի պահեր է ունեցել։ Մենք ակնկալում էինք, որ այսօր շատ խաղաթղթեր կբացենք, շատ գաղտնիքներ կբացենք ձեր առջև, ուրեմն պատահական չէր, որ երեկ ես այդ տեսարանը ցուցադրեցի, որտեղ Ռուզանը չի կարողանում դերից դուրս գա ու անդադ կրկնում է, ես էլի եմ ուզում լաց լինեմ, ես էլի եմ ուզում լաց լինեմ։ Ֆիլմի ամենաբարդ տեսարանն էր, որտեղ քրմուին պիտի գա և տեսնի Աստված, որը առյուծի կերպարով մարմնավորված, հոշոտված իր սիրած տղամարդը, ժայռաքարին ընկած, Թեոն, հիշում եք այդ տեսարանը, շատ ազդեցիկ տեսարան է և մի տեսարան, որով ես կինոպրոբաներն արեցի, ես խնդրեցի Ռուզանին, ինքդ մի հատ այդ մենախոսությունը կարդա, սցենարով կար բառերը, որը ֆիլմում չի հնչում, հետո կբացատրեմ ինչու, որտև հետո ես հասկացա, որ անիմաստ են բառերը, այնքան ազդեցիկ խաղաց ինքը, որ այստեղ բառերը արդեն, ես հիշեցի Համլետը, որ ասում է բառեր, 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 բառերից են կոմ գոյություն ունի մի ուրիշ բան, աչք, էմոցիա, գիրք, որը ոչ մի բառ չի կարող փոխարինել դրան, և ուրեմն սցենարով արված էր, տեքստը անգիրարված, նա պիտի գար գրկեր իր սիրած տղամարդուն և իր ամուսնուն Աստված Միհրին շպրտեր հետևյալ բառերը. «Դու գիշատի չրեշ, անասում, ես գիտեմ դու ով ես», այսինքն ես գիտեմ ով ա սպանել իմ սիրած տղամարդուն, դա պատիժն էր երկնքի կողմից և այլն, որ դավաճանել էր իր ամուսնուն Թեոյի հետ,
քո մեջ մարդկություն չկա, քեզանից ինչ աստված, գիշատիչը եւ այլն եւ այլն։ Բաներ կա, որ անհնարին է խաղալ միանգամից, որովհետեւ գալիս ես բաց դաշտ, ծաղմուսավանք եւ այլն։ Եվ այդ օրը ուրեմն զգացի, որ Ռուզանը չի կարողանում մտնել, բայց իրան պետք է մի արհեստական մի բան, որը իրան կբերի այդ վիճակին։ Ու մենք մտանք խաղի մեջ, նկարանող խումբը չհասկացավ ինչ կատարվեց, որտեղ դե գիտեն, մենք պաստորեն շատ հարազատ հոգիներ ենք, այլապես չէր ստացվի ես դերը, ես ֆիլմը ընդհանրապես, որևէ դերասանի հետ ես պիտի դառնամ, միաձուլվեմ, որպես մի միասնություն, մի հարազատ հոգիների ուրեմն միաձուլում, որ կարողանա ծնվի այդ դերը։ Եվ զգացի, որ ուրեմն Ռուզանին ես առաջի բառը, որ ասեցի, Ռուզան, այդ քո բանը, կեղծ ծամը, որը սպիտակ, հիշում եք, հայրը գործել էր իր համար, որ մոտենաս, հանի դա։ Ու զգացի, որ Ռուզանը ասեց, ինչի պիտի հանեմ, ես չեմ ուզում հանեմ, շատ արտառոց ինչ-որ բան ասեց, զգացի, որ ինքը արդեն, սա Ռուզանը չի, սա մի հատ մեկն է, որը ուզում է, պատրաստվում է այս կերպարին, այս դերը խաղալուն։ Ու բոլորի ներկայացում մենք սկսեցինք ոչ թե ներկայացում, անկեղծ կոնֆլիկտ է գնում։ Ռուզան ինչ է պատահել, ես չեմ կարող, ես եմ բան եւ այլն եւ այլն, բայց զգում ենք, որ չի հասունանում, այն պահը, որ ինքը պետք է գա ու տեսնի, իսկ այդ տեսարանը լուծել էի ես հետեւյալ կերպ։ Տեսնելուց նա պիտի քարացած նայի ու մեկ էլ հանկարծ սկսում է բղավել, շատ անտարբեր նայելով, մեկ ա ու պապանձվում է, պապանձվելուց հետո շատ նորմալ ցամաքած աչքերով պիտի այդ իրա պարիկը դեն գցեր, իսկ պարիկը գցելը նաև տեխնիկական խնդիր էր, որտեղ պիտի մտներ արյունների մեջ, դա այդ հոլիվուդյան արյուններ բանկայով բերված, լցրել էին խեղճ հովիկ Բաբախանյանի վրա, Տեոյի վրա, եթե այդ պարիկը մխտրվեր, մենք երկրորդը չունեինք։ Ուրեմն զուտ տեխնիկական պրիմիտիվ մի բան, որը ասենք Հայաստան աշխարհում կարող է լինի, Հոլիվուդը զարմանա, որովհետև հարյուրատ տես բարի կարող է գործել։ Այդ բարի ամբողջ գեստերը մենք ինքներս մենք ձերքով ենք կարել, գործել եւ այլն։ Ուրեմն շատ հասարակ պրիմիտիվ մի բան, Ռուզան ասում, այս բարիկով որ մտնես, այս բարիկը լվացվելու ենթակա չի։ Ուրեմն հանի, հետո մտի դեպքի վայր, այսինքն այդ արյունների մեջ։ Ու ինքը չի համաձայնում, ասում ոչ, ես բարիկը չեմ հանի։ Ու զգում է նկարանող խումբը, քաշվեցին մի կողմ, որ երկու հոգի պատրաստ գլադիատորների պես մտնում են բանի, բայց քանի որ կին տղամարդ են, այստեղ ինչ-որ բանի մոմենտ կա, չի ստացվում սուրը հանել և արդեն ինչ-որ բան անել, այդտեղ օգնության եկավ, ինչպես միշտ, զարմանալի բան եմ ասում ձեզ, ինչպես միշտ նախախնամությունը, անբացատրելի մի բան, երկնքից մի բան, միշտ դա մենք զգացել ենք ֆիլմում, ոչ ես ոչ են, հանկարծ, ես զգում եմ Ռուզան ուզում է իրան պրովոկացիայով, այսինքն սադրիչ վիճակների մեջ է իրան դնում, որ հասցնի, ես իրան հասցնում եմ, չեմ կարողանում, հանկարծ մի հատ այս առանց չափազանցնելու, այս չափսի մի փուշ ու մտնում է աչքի մեջ, ու Ռուզանի ճիճը, ես կուրացա աչքիս մեջ փուշամտե, ասիստենտները մոտենում են, աչքը բացում են, ես մոտենում եմ, ապշում եմ, այդ փուշը արդեն բիբից մի քիչ եսկում մխրճվել է այս սպիտակուցի մեջ, ասում եմ ձեր չտակ, Ռուզանին աչքը չեր հետաքրքիր, իրան արդեն ես զգում եմ, ինքը պատրաստվում է այս կերպարին, ես էլ եմ, ոչ մեկ չի հասկանում ինչ է կատարվում, այսինքն երկու հոգի են հասկանում, որ մենք արհեստականորեն մեզ բերում ենք այն վիճակին, որ ինքը բնական մտնի, այլ ոչ թե դերասանություն անի, գա, ճճա, այն ինչ որ կատարվեց դրա շնորհիվ, ու երբ որ փուշը դանդաղ փոքր հայելու մեջ հանեցինք, աչքը արդեն կարմիր էր, Ռուզանը այս վիճակում էր, ես ասեցի, բիստրը, իսկ կադրը ոն, գրուպային, դուրս եկեք, մատոր, ու Ռուզանին բրդել եմ կադրի մեջ, Ռուզան մտար, ու Ռուզան այդ վիճակում մտավ, այդ պարիկը հանեց, դեն գցեց, ու գնաց այդ տեսարանը, որը նկարվել է ընդամենը մի դուբլով, երկրորդ դուբլը արդեն մենք բան արեցինք, ասեցինք, ուզում ես մի դուբլ, ասի վիճակից դուրս չգաս, ասեց այո, դա արդեն ավելի կլոզ-ափ արեցինք, խոշոր պլանով, արեցինք, վերջացեցինք, դա երկար պրոցես էր, այդ երկար պրոցեսից նա չէր կարողանում դուրս գար, որովհետև աչքը կարող էր կորցնել, և շատ-շատ բաներ, բայց ամեն ինչ եղավ, այսինքն եղավ այն ինչ որ մեզ պետք էր, նման բաներ իմ կյանքում շատ ա լինում, հիմա օրինակ բերեմ,
Ձայն բարբարով ֆիլմը երբես նկարում էի 90 թվականին, Հայաստանը չունի տեխնիկա, կոչվում է վետրադույ։ Այստեղ հայ ֆիլմից ներկայացուցիչներ կան, Ադիկը, Գագոն եւ այլն։ Վետրադույ դա նշանակում է քամի սարքող սարք։ Դա ուրեմն հարուստ կինոստուդիաներում ինքնաթիռներ։ Ինքնաթիռները բերում են շարժիչ ինքնաթիռի, վրան հող է սկցում, ինքը փոթորիկ անում, ձյուն է սկցում, փոթորիկ անում եւ այլն։ Մենք չունենք դա, ունենք անսարք բան վիճակում։ Եվ չունենալով այդ տեխնիկան, աջան, հա, ընդամենը միած վինտիլատոր ունենք, որը կարող է քամի անի, բայց ոչ փոթորիկ։ Եվ ուրեմն այդպես երազանքով եկանք դաշտ, մի տեսարան կա, խաղում է Ռաֆայել Քոտանջյանը, Միքայել Փողոսյանը, Ձայն բարբարո ֆիլմը, եթե հիշում եք, երբ որ այն կախաղանների տեսարանը, հանկարծ անսպասելի, ուրեմն արևոտ, պայծառ եղանակ, ու նկարում եմ այնքան անհավես, որ ասում բա վետրադույ չլիներ, այստեղ ինձ փոթորիկ էր պետք բան։ Մի դուբլը նկարելուց հետո անսպասելի Բաղրամյանի դաշտում, միակ անապատն է Հայաստանի տարածքում, ասեմ։ Դա ես ուղղաթիռով գտել եմ, ոչ մեկ չգիտի, եւ իշտ ասում եմ, կոպիրայթը իմնա, ֆրանսիացիները կան չգտան այդ տեղը, չգտան այդ տեղը, ես երկու ֆիլմ եմ նկարել դաշտում, ճակճկած հողով, իսկական անապատային դաշտը, դա Բաղրամյանի շրջանն է, որը միայն ուղղաթիռով կարող ես գտնել։ Հորիզոնը շատ հեռու է, ու հանկարծ աչքիս չեմ հավատում, հորիզոնից միած սենց փոթորիկի բան ա սկսում։ Կամերան արդեն հավաքել էր Վրեժը, Պետրոսյան օպերատորը, ասի Վրեժ, արագ հետ ես գալիս, մի շապ բան կադր, ու միջև այդ փոթորիկը այն հորիզոնից կգա կհասնի, նորից խումբը հավաքվեց ու այդ տեսարանը նկարվեց բան, հետո վրացայերն ասում է փիքր կոնեին, հա մտածում եմ, ով տվեց, որտեղից տվեց, միջև հիմա չենք հասկանում, իսկ այս ֆիլմում այդպես մեկ էլ իվերյուս տրվող ինչ-որ բաներ են լինում, իսկ այս ֆիլմում բազմաթիվ միստիկ բաներ են եղել, շատ, ամենամեծ միստիկան դա այն տեսարաններ, որտեղ մենք նկարահանել ենք, թիվիներից արդեն դուք տեղյակ եք, որ կա Հայաստան աշխարհում մեկը, որը ուզում է դիմել Գինեսին, մտնի Գինեսի գրքի մեջ որպես ռեկորդակիր, որտեղ 20 տարվա ընթացքում մենակ մի դույլով և մի բահով 30 մետր իրա տանտակը փորել է և քաղաք է փորել, զարմանահրաշ մի անձնավորություն, և դա կատարվել է այսպես, 85 թվականին Աստված երազում ասել է, Լևոն ջան, առավոտ կարթնանաս և քո տանտակը կսկսես փորել, պարզվում է, որ իր տունը Առինջ գյուղում գտնվում է մոնոլիթ տուֆի վրա, ոչ մի գեոլոգ չի կարող այսօր ասել, քանի կիլոմետրանոց դա մոնոլիթ տուֆա, ինքը դեռ շարունակում է փորել, բայց զարմանալին ինչն է, որ նույն թվին 85 թվականին ես ուղտ էի արել այս ֆիլմն անելու, Քրիստոնեսյան 1700-յանը մենքին նվիրված, և հանկարծ մեր ճանապարհները ուրեմն ատվում են, ես գրում եմ սցենար, բոլոր location-ները, այստեղ իլեզով ասած, բոլոր ինտերիերները գտել ենք, բայց չեն գտել այն տեղը, որտեղ քրմուհին իր գուշակությունները, այսինքն այն արքելոցը, այն ստորգետնյայք գառնոտ աճարի, իբր գառնի տակը կա ստորգետնյայք, որտեղ ուրեմն սրբավայրն է քրմերի, և այդ տեղը մենք չենք գտնում, դա քարանձավ է, բայց քարանձավներ այդպիսի մեծ չկան, իսկ եթե կան, այնտեղ ոչ մի տեխնիկա չես կարող տանել, և ուրեմն մի զարմանալի բանի մեջ եմ, պրպտումների, բաների, հուսալքման, հուսախապության, որ կարող է մենք չգտնենք, և ուրեմն սա է ամենամեծ խոչընդոտը, և հանկարծ ուրեմն ես գնում եմ այնտեղ, և ասում եմ, Լևոն ջան, Վարպետ Լևոն, մի հատ բացատրի, միջև տեսնեմ քո այդ տաճարը, ստոր գետնյա տաճարը, ո՞նց եղավ, ասեց 85 թվականին Աստված եկավ, ասեց փորի գետնի տակ, և այլն, և այլն, որից հետո ես իջնում եմ, և սկսում եմ նկարել, բայց ինձ հետ միասին նկարանող խումբը փշաքաղված, մենք սկսում ենք քայլել այդ սենյակները, և փշաքաղվում են ինչից, որովհետև ինքը փորել է մեր սենարով, ինչ որ մենք գրել էինք սենարում, քրմուհու առանձնախուցը, գերագույն քրմի առանձնասենյակը, և ամենակարևորը այն կլոր մասը, որտեղ պիտի պարկի քրմուհին, ուրեմն կարծես թե սենարով էս մարդը բերելա և դեկորացիա է փորել 20 տարվա ընթացքում, մենք իրար հետ ծանոթ չենք եղել, և ես նկարահանում եմ այդ ամեն ինչը ֆոտոյի վրա,
Բայց իրտես մի բան մտավ, ասեցի Լևոն, ես քեզ 2 օր հետո կասեմ, Աստված, հա, ասեցի, իսկ Աստված ասեց ինչի փորի, ասեց, այդ մի բանը չի ասել, հիմա միջև եմ այնց համար, գախնիկա փորում եմ, հələ 30 տարի էլ պետք փորեմ, ասել է 50 տարի փոր։ Ասի ես քեզ 2 օր հետո պատասխանը կտամ։ Իսկ մինչ այդ զբոսաշրջիկներ են գալիս, ինքը նույն պատմությունը պատմում է։ 85 թվականին երազում ես Աստված եկավ, ասավ, այս բանը արա, բան եւ այլն, այլն։ 2 օր հետո աչկերիս չեմ հավատում, բերում են ինձ ֆոտոները, որտեղ ես տեսնում եմ հետևյալը։ Ուրեմն առաջի փաստը, որ ամեն ինչ փորված է մեր սցենարով, եւ երկրորդը, այն մասում, որտեղ քրմուհին է ֆիլմում պարկում, գետնի վրա խաչված մարդու սիլուետ։ Աչքը սովորական չի տեսնում, բայց բլիցը ֆոտոյի ֆիքսել է դա։ Երկար մտորումներից հետո ես հասկացա, որ այս ամբողջ ահռելի կարմիր տուֆը յուրաքանչյուր քար ունի իր նախշը, գունափոխվում է։ Եվ միակ տեղը, որտեղ ինքը սև տուֆի էր փոխվել եւ իր նախշն էր, դա խաչված մարդու սիլուետներ, նույն տեղում, որտեղ մենք դրեցինք այդ սուրբ մահճը քրմուհու, որտեղ նա պիտի պարկեր եւ այլն։ Կարծես թե մատնանշելով այն տեղը, որտեղ պիտի լինի։ Ես ուրեմն գալիս եմ, ասում եմ, Լևոն ջան, հիմա ես քեզ պատասխան եմ բերել 85 թվականին, հիմա ես քեզ կասեմ այն պատասխանը, որ դու չգիտեիր, Աստված ինչի է ասել, որ փորես։ 85 թվականին, ուրեմն քեզանից քո երազը տեսնելուց ամիսներով մենք բանալեցինք։ 3 ամիս առաջ ես եմ ուխտարել, որ ֆիլմ պիտի անեմ քրիստոնեության մասին։ Աստված քեզ երազում եկել է, ասել է փորի այս տեղը որպես դեկորացիա, որ Վիգեն Չալդրանյանը 20 տարի հետո գա իր ֆիլմը նկարի։ Այս մարդը շատ նեղվեց, հավատացյալ մարդ, ասես, դու իմ Աստծո հետ գործ ունես, հա, դու զգուշ եղի, այս բաներ մի ասա, բան, դու հասարակ մահկանացու ես Աստծո անունից, բան։ Ասի Լևոն ջան, այդ դեպքում մի բան քեզ ասեմ, որը դու էլ չես կարող բացատրել։ Ինչ որ փորել ես անգիտակցորեն, դու փորել ես սցենարով, եւ երկրորդը, դու գիտես, որ այնտեղ խաչված մարդու սիլուետ կա, մեր կարծես Հիսուսի կամ մեր քրմուհու, ասես, այնպես բան չկա, ես 20 տարի այնտեղ փորում եմ, ասի ես ֆոտոն նայի։ Նայեց, ասեց, բան չկա այնտեղ, ես վայթե դու կոմպյուտերով ես արել, ասի չէ, սա կոմպյուտերի առած բան չի, ես ռակուրսով էլ նայի։ Նայեց, ինքն էլ ապշեց։ Հետո որ մտերմացանք, մեր հաղթանակը հետևյալն է, ես ամեն ինչը կես կատակ, կես լուրջ, հետո զբոսաշրջիկներ էին գալիս, մենք այնտեղ նախապատրաստվում էինք ու մեկ էլ ականջիս հասնում է նոր վերսիան, կարծեմ Գերմանիայի դեսպանն էր, ասեց, թարգմանիչին, ասպա, թարգմանի, 85 տվին, երազումս Աստված եկավ, ասեց, փորի, որ 20 տարի հետո Վիգեն Չալդրանյանը գա իր քրմուհի ֆիլմը նկարի։ Ասեցի, բան, այդ էն անիկդոտի պես ասում, վերջը համուզել, ասեցի, վերջը համուզեցիք։ Հիմա ովքեր որ գնում են այնտեղ, նա մեծ հպարտությամբ պատմում է, որ այստեղ նկարահանվել է քրմուհի ֆիլմը եւ այլն եւ այլն, եւ կադրերից մեկում մենք իրեն նկարեցինք։ Քանի որ ինքը քրիստոնյա է, այնտեղ մի տեսարան կա, զնդանը, որտեղ քրիստոնյաներին են բանտարկել տրթատը։ Հիշում եք, այնտեղ ասում է, «Փառք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին», եւ այնտեղ մի ծերունի կա, ինքը առաքյալի նման մեկն է, այս Լևոնը։ Ուրեմն ոնց որ Պողոս առաքյալը լիներ, չգիտեմ ով, այնպես բիբլիական մի հատ պերսոնաժ էր։ Իրան ասեցինք, «Արի դու քո», այն որ ասում են, «Ուրիշի համար փոս մի փորի դու ինքդ կնգնես», այդ սկզբունքով, «Արի քեզ այդ փոսում նկարենք որպես քրիստոնյա բանտարկալներից մեկը», ուղղակի պատմության համար ֆիքսեցինք իր դեմքը, որ պատմության մեջ ֆիլմով ինքը ուրեմն անմահանար ֆիլմում։ Եվ այդպես լեցուն միստիկ բաներ, անհասկանալի, անբացատրելի, միջև վերջի պահը, սկսած ֆիլմի վերնագրերից, 5-6 վերնագիր փոխեց ֆիլմը, նախավերջին Ագաթան Գեղոսն էր, մենք փոխեցինք, այնուամենայնիվ դրեցինք քրմուհին, որտև Ագաթան Գեղոսի հետ կապված ինչ-որ էլի շատ միստիկ բաներ կար եւ այլն։ Եվ նմանապես ձեր ծափերը այսօրվա մեր օգնողներին, նկարահանողներին, այսօր մեզ օգնում են մեր լավ ընկերները, Երևան կինոստուդիայի վետերան Արմեն Մուսայելյանը, կինոռեժիսոր, և նմանապես երիտասարդ նորից Արմեն Ավետիսովը, խնդրեմ, որը Հայվիժնում երկար տարիներ աշխատում է։ Այս երկու տիկինները, որ կողք-կողքի նստած են, իմ առաջի ֆիլմի մոնտաժոր եւ մոնտաժնիցան են, Ադիկը եւ Սվետան,
Իմ դիպլոմային ֆիլմը, Հոթել Տատիկը, որ ես նկարում եմ, առաջի քայլերս, որ արել եմ Հայ Ֆիլմ կինոստուդիայում, ուրեմն Սվետան եւ Ադելայիդա Սոկրատովնան են եղել։ Իսկ այստեղ Գագիկնա, որը մեր Հայ Ֆիլմի, ուրեմն ֆոտոցեխի ղեկավարը, ես միշտ ասել եմ ու հիմա էլ պետք է կրկնեմ։ Սարսափելի հավատարիմ անձնավորություն եմ ես։ Ես շատ հաճախ են հարցնում, ինչը չես ներում դավաճանությունը, ուսուտը։ Ես անդավաճան եմ իմ դերասանների, իմ համախոհների նկատմամբ։ Եթե նրանք չեն դավաճանում, ես նրանց չեմ դավաճանում։ Կան դերասաններ, որոնց հետ արդեն երրորդ, չորրորդ ֆիլմ եմ ես աշխատում, Կարեն Ջանիբեկյան, որը իմ ֆիլմերի թալիսմանն է կարծես։ Մենակ մի ֆիլմում չեմ նկարել, ու այդ առիթով միշտ ինձ հումորով ասում է. Արա մենակ մի ֆիլմում չի նկարես, Վիգենը, ինձ էնալ ախմախ կինոյա եղել, որովհետև ես չկամ։ Այդ Տերվո որ միա ֆիլմն է, որտեղ Կարենը ուրեմն չկա։ Այդ ֆիլմը սարսափելի ինքը չի սիրում, որտեղ ինքը չկա, չի ընդունում այդ ֆիլմը, մյուս ֆիլմերը ընդունում է։ Հասմիկ Տեր-Կարապետյան, որը նույնպես դարձել է թալիսմանը իմ ֆիլմերի, Հրաչյա Հարությունյան, որին շատ եմ սիրում, երկու ֆիլմ աշխատեցինք, Հովիկ Բաբախանյան, Լրության Սիմֆոնիայի մի փոքր դեր խաղաց, հետո այստեղ արդեն Թեոյի դերը, և շատ-շատ, Միշիկի հետ երկու մեծ, շատ մեծ Ձայն Բարբարո, որից հետո ուրեմն բան, ձեր հայրենակից համակաղակացի Ժան Նշանյանի հետ Լրության Սիմֆոնիայում, օտար երկրա եղել են դերասանուներ, որոնց հետ մեկ-մեկ անգամ եմ աշխատել, ասենք Նինո Կասրաձեն, Բարբերա Բրիլսկան, Լեհաստանի, Աշխարհ Արչակ, Աստղ եւ այլն։ Բայց հիմնականում, եթե առիթ լինում է, ես ուրեմն իրոք անդավաճան եմ եւ ուզում եմ, որովհետեւ երբ դու անցել ես այդ Ռուբիկոնը, իսկ դերասանի հետ աշխատանքը դա, գիտեք ինչ է, մեծ ճանապարհ է։ Երբ որ դու մի բան գտել ես արդեն, դու ուզում ես շարունակել ես նույն մարդու հետ։ Հիմա Ռուզանի հետ երևի Ռուզանը բացառություն է, որովհետև իրոք ես ասում եմ, բոլոր դերասաններին եմ պաշտում, բայց Ռուզանը դա բացառիկ մի երևույթ էր, որովհետև աշխատանքը Ռուզանի հետ դա սովորական ռեժիսոր դերասանուի հարաբերություն չէր։ Դա միայն սովորական նստել տեքստը փորձ անել, հենց առաջի պահից ես հասկացա, անիմաստ է սա, մի ուրիշ բան պիտի լիներ։ Սա, չգիտեմ, հիպնոզ էր, մեդիտացիա էր, շատ դեպքերում լրության մեջ էր ծնվում, երկար ժամանակ կարողա լրեինք, ասում էր բանը, բայց մենք զգում ենք լրության մեջ, մենք կարողանում ենք շփվել։ Երեք TV-ով ես օրինակ բերեցի Մետերլինկի խոսքերը, որ երկու մարդ լցված են և մի կողմ են նայում, մի ճանապար են դուրս եկել, նրանց բարերը պետք չի, նրանք կարող են լրության մեջ էլ շփվել։ Սա բացարձակ բանը Ռաջա Յոգան է բացատրում, ռամաչարական 19-րդ դարի ուրեմն փիլիսոփա հնդիկ բացատրում է, որ թե ինչպես են, ասենք, մեծ յոգաները լրության մեջ շփվում, բարեր պետք չի իրանց, այդ էներգիայով աշփումը գնում, բարերը ես դեպքում արդեն անիմաստ են դառնում։ Այ երևի իմ Ռուզանի աշխատանքը դա երկու էներգիաների, երկու էներգետիկ դաշտերի բան էր, միաձուլում էր, ներդաշնակում էր, եւ այստեղից երբեմն լրության ծնվում էր բաներ, որ միանգամից մի դուբլով այս ամեն ինչ ծնվում էր։ Ուրեմն այսքան ներածականից հետո ասեմ, որ իհարկե ցանկություն կա եւ ֆիլմ անել, եւ ներկայացում անել, բայց ռուսերեն մի ֆանտաստիկ բառ կա, ասում է, «Мы предполагаем, а Бог располагает»։ Մենք կանխատեսում ենք, բայց այն ինչ որ Աստված ի վերջո կանի, մենք չգիտենք ինչ ասել։ Գալիս ես մի տարիքի մի ամուսնացի, մի իմաստության, որ երբևէ մի նախորոք բաներ ասա, որովհետև երբեմն բնությունը քո փոխարեն ինչ որ բաներ անում է։ Դրա համար այսօր ասել ծրագրերի մասին պարզապես թեթևություն կլինի։ Այո, ծրագիր կա, թե կինոյի, թե թատրոնի ասպարեզում, եւս մի անգամ Ռուզանի հետ այս երկու էներգետիկ դաշտերի բախումը, միաձուլումը, ներդաշնակումը եւս մի արդյունք տա։ Ոչինչ չի խանգարի արդյոք մեզ, որովհետեւ մենք կենթանի մարդիկ ենք,
մենք աճում ենք, մենք հազար ու մի բան, արդյոք արհավիրքներ չեն լինի, դժվար է ասել, ցանկությունը կա, բնությունը եթե բարեհաճ լինի, ուրեմն եւս մի անգամ մենք գուցե մի նոր գործի հետ կապված այստեղ կհավաքվենք քննարկման, կամավն Աստծո, ամեն։ Շատ ապրեք, շատ ապրեք։ Դալիճում տեսնում եմ մեր սիրված ամսագրերից մեկի խմբագրին, գլխավոր խմբագրին, Սարո Գյումրեցուն, համայնապատկեր մշակութային ամսագրի, և կարծում եմ, որ Սարոն էլ իր հարցը կունենա, խնդրեմ Սարո։ Երբ ֆիլմից հետո հավաքվեցինք մեր ընտանիքի լավ բարեկամ Ռաֆայել Վաղարշակյանի և կնոջ ճանաչված Կեղանակաչուր Լիանա Գորյանը օջախում, զրուցելուց Վիգենի հետ ֆիլմը բնորոշեցի մեկ բառով՝ հաղթանակ։ Հիմա դա քրիստոնեության հաղթանակներ, Վիգենի, Ռուզանի թե մեր ժողովրդի հաղթանակն է, չգիտեմ։ Պարզապես իրոք հաղթանակ էր ֆիլմը, որտեղ դա հաղթանակ էր նախ մեզ համար, մեր ժողովրդի համար, և հետո մեր ժողովրդի, մեր այս գեղեցիկ արվեստը, մեր քրիստոնեությունը օդարին ներկայացնելու առումով։ Կարծիքները քաղաքին խոսած էինք, հարցեր տվինք, պատասխաններին իմացանք, այսօր չեմ ուզում հարցնեմ, որտեղ մենք քաղաքին զրուցել ենք Վիգենի հետ։ Պարզապես ուզում եմ անակնկալ մատուցեմ Վիգենի, որտեղ երկու օր առաջ մեր ամսագիրը տպարանից բերեցի, հենց այսօրվա համար, երբ որ Արմեն Աթոմցը զանգեց, ասեց այս առիթով, և մեր ամսագրում, քանով Վիգենը մի քիչ առաջ խոստովանեց, որ բառը չի սիրում, բարեր, բարեր, ավելավ է գործ, լրություն, լրության սիմֆոնիա, մենք որոշեցինք այս անգամ բարեր չօգտագործել ֆիլմը ներկայացնելուց, և ամսագիրը լրությամբ, պատկերներով և այն գեղեցիկ հատվածներով ներկայացնել մեր ընթերցողներին, որոնք որ ավելի շատ բան ասում, քան ինչով բարեր ասեինք։ Սա պաստորին վերջի համարն է, որը միայն պատկերներ, միայն ֆիլմն է առանց բառերի։ Միակ բառը այստեղ դա Քրմուհին է և Վիգեն Չադրանյանը։ Արմեն ջան, շնորհավորում եմ քեզ, որովհետև չէի կասկածում, ամենալավ բանը անակնկալն է, միայն Արմեն Աթոմցի մոտ պիտի լինի, թող շարունակվի, շարունակվի, որտեղ գեղեցիկը, որտեղ օգտավետ Արմեն ջան, այս շեն օջախը միշտ ասել եմ, պիտի գեղեցկանա այն ձևի լավ մարդկանցով, Վիգեն ջան, ասված է ձեզ, Ռուզան ջան, և գեղեցիկ շարունակություն։ Անչափ շնորհակալություն։ Ես ֆիլմը դիտեցի, շատ գեղեցիկ ֆիլմ էր, ինչպես որ բոլորն են ասում, և ֆիլմի մեջ ես չնկատեցի ձեր խոսքերը երեկվա, երբ որ խոսում էիք եղանակի մասին, երբ որ մի կադրը ցույց տվեց, երբ որ դուք հակված էիք ձեր գլխարկը, ձեր վերարկուն, ձեր քիթը երևի կարմրած և դեմքը կապտած, բայց ես որ նայում եմ Ռուզանին ընդհանուր կինոյի մեջ, ոչ միայն երեկ, այլ ընդհանուր կինոյի մեջ, երբեք չէի կասկածի, որ եղանակը այդքան պաղվիճակի է եղել, որ ինքը կարողացել է դիմանալ այդ եղանակին։ Եվ իմ հարցը այն է, որ ինչպես էր, որ ձեր շունչից, ձեր շունչը երևում էր օդի մեջ, բայց երբեք կինոյի մեջ չէիր կարող ասեիր, որ Ռուզանան պարկած է ցուրտ եղանակի մեջ, երբ որ բուխ չէր հելում իր մարմնից։ Ընդհանրապես, երբ աշխատում ես, վերանում ես քո մարմնից ու վերանում ես իրական կենցաղից, երբ աշխատում ես ու նվիրումով ես անում ինչ-որ բան, ինձ թվում է, որ իմ մարմինը, իմ ուղեղը, իմ արյան շրջանառությունը այդ պահին այնքան Քրմուհուն էր պատկանում, որ վերացել էր իմ գոյությունը, Ռուզան մարդու գոյությունը, և երևի դրա համար ես համապատասխանում էի եղանակին և վիճակներին, իսկ մեր սիրելի ռեժիսորը պետք է այդպես հագնվեր, որ հիմա այստեղ նստած լիներ, չմրսեր, իսկ ես վերացած էի, ես Քրմուհին էի, ես չէի։ Հարցս էսպիսին է, ինչպես որ դու խաղացել ես դերի մեջ,
արդեն նկարահանումները վերջացել են։ Ինչպես ես դու հիմա ապրում, արդյոք ապրում ես դարձյալ պահեր, որ հիշում ես, քեզ հիշեցնում է քրմուհու քայլերն էր սակամ հաջորդականությունը։ Շնորհակալություն։ Գեղեցիկ հարց։ Ամենայն անկեղծ կպատասխանեմ, նկարահանումից անմիջապես հետո ես ընդամենը սպասում էի, որ իմ մազերը արագ երկար են և նոր տեր ստանամ, որովհետև երբ գործում պրոֆեսիոնալ ես, այդպիսի բան իմ կարծիքով ներեցեք իհարկե գոյություն չունի, որ մտնել մի տեղ, դերի մեջ և մնալ այնտեղ, ոչ, պետք է արագ մարմնավորել և արագ շարունակել ապրել ինքդ քո կյանքը, որովհետև դա ընդամենը իմ աշխատանքն է, որը ես սիրում եմ։ Գեծես, ընդհանուր գումարը ծախսված ֆիլմի վրա և դրա որ մասն է հայաստանյանը արում են ֆիլմինը կամ պետական կամ ինչպես ուզում ես ձևակերպի։ Միջև իմա լավ երեկոն ընդհանում էր, ամերիկյան հարցերով մտակ ու փչացրեցիք ամեն ինչ։ Ես այնքան երջանիկ էի, որ նման ամերիկյան հարց գոնե մի տեղ Ամերիկայի տարածքում չտվեցին, որոր հարցերը այնքան մտերմիկ, ջեր, ոչ մեկ ոչ բյուջետից հարցրեց, ոչ բան։ Ես հիշում եմ AFI-ի փառատոնին 91 թվականին Զայն բարբարո ֆիլմը, մեկը չհարցրեց, ամերիկացիներին ամբողջը խոսում են, բան, բաջետ, բաջետ, այն մարդ ինչ գործ ունեք ներ բաջետի հետ, ինչ կարևոր է, ֆիլմը նայել եք, ինչ եք ընկած հաշվապահի պես հաշվում, ինչքան է, ոնց է, ինչ է, եւ այլն։ Եվ հիշում եմ այդ օրը ես պատասխանեցի հետեւյալը. Հայաստանում ֆիլմ գումարով չի նկարվում, Հայաստանում ֆիլմ նկարվում է տաղանդների նվիրումով և անձնազոհությամբ, նահատակվելով։ Մեր ֆիլմի բաջետը դա է, ինչքան ուզում եք հաշվեք։ Գեծես։ Հարցեր, խնդրեմ, մոտեցեք, ամեցեք։ Իսկ Օսկարին ինչու՞ ներկայացրեց, դերասանուհին կարող է դաշտել։ Մյուս տարի կներկայացվի ձեր օրինակով։ Ֆիլմը 2007 թիվա, ինքը կարող է մասնակցել միայն 2008 թվականի Օսկարի մրցանակաբաշխությանը, և ֆիլմը Հայաստանի կողմից որպես foreign language film nomination-ի կարգի համար Հայաստանի կողմից կներկայացվի, ինչպես Լրության սիմֆոնիան եղավ առաջի հայկական ֆիլմը, սա էլ ուրեմն հաջորդիվ կլինի, ուրեմն հաջորդ ֆիլմը, որը կներկայացվի, ինչպես արդեն կյանքը ցույց կտա։ Ես հարց ունեմ ձեզ, կարելի է։ Ձեզ չի հետաքրքրում, այ ինչպես ստացվեց, որ ես հրաժարվեցի իմ շատ երկար մազերից։ Հա՞, ուշում եմ ձեզ հարց։ Կամ լինելով, գիտեք, կամ լինելով խիստ հայուի, ինչպես ստացվեց, որ այդպես հանգիստ վերկացա։ Հարց։ Իմա քո մազերն է ռուսան։ Իմա իմ, հա, իմ մազերն են։ Հարց։ Վիգենի մոտ բոլորը մեր կանում են։ Հարց, լսենք։ Ինձ համար շատ հետաքրքիր է եղել ֆիլմը և իրականչան մեծ դելիմա է տեսնում եմ, շատ շատ սիրում եմ և մարդ կյանքում, եթե ուզի հասնի, ավելի բարձրն է պարադային և այդ կարող է մարդ արվեստագետը զգա։ Մի գուցե սովորական մարդը իր մազը, իր հագուստը, թե գուզ իր մերկությունը շատ ավելի դժվար պահելի, բայց երբ դու խորալվում ես, ինչպես Պամբիկեն ասա, որ իր ուզածն էր, իր միշտ կուրկը պաշտպանելն եղել, պաշտելն եղել, որ կարողանա այդ ֆիլմը պատկասի և իր այդ քրիստոնեությունը պարզապես հասնի, դուք երբ զգացեր, որ պետք է անցնեք այն պարագան, որ մահաց Աստվածի հետ, ինչպես դու կարող ես ընդունես, որ այդ ամուսնությունը կատարվի, մատ աստվածային պահ կստեղծվի քեզ համար, թե որ մազեր, շատ ավելի դժվար պահերից է դու հեշտությամբ անցել ես։ Շնորհակալություն, ճիշտ պատասխան և ուզում եմ իմ հարցին ինքս պատասխանել ձեր թույլտվությամբ։ Ուրեմն մինչև Վիգեն Չալդրանյանին հանդիպելը,
եւ նաեւ Փարիզ մեկնելն ու նկարահանվել այդ երեք ֆիլմերում, ինձ էլի կինոռեժիսորներ պատահել են, հանդիպել են, հրավիրել են նկարահանվելու, եւ ես պարզապես կեսից թողել հեռացել եմ կամ չեմ համաձայնվել, ինչու, որովհետեւ ոչ միայն կյանքում, այլ առավել եւս աշխատանքի մեջ կարեւոր է ինչպիսի մարդ է դիմացդ կանգնած, ով է այդ մարդը, այն մարդ է, թե կինոռեժիսոր ճակերտների մեջ, որովհետև եթե չլինես մարդ առաջին հերթին, ոչ մի բան չես կարող լինել, ոչ կարող ես լինել ռեժիսոր, ոչ կարող ես լինել տղամարդ, ոչ կարող ես լինել հայր, եղբայր եւ ընկեր։ Եվ ինչպես ստացվեց, պարզապես երբ դիմացդ նստած է մի մարդ, որը իսկապես մասնագետ է իր գործի, եւ ոչ միայն մասնագետ, այլ նաեւ տիրապետում է բարձր, ունի բարձր ճաշակ, տիրապետում է բոլոր արվեստներին անխտիր, դու չես կարող չվստահել քեզ, քո գլուխը, քո մարմինը, քո հոգին, քանզի ինքը դերասանուհի ես եւ ինքդ ես նյութը, որով որ պետք է ստեղծվի կտավը։ Իսկ ամեն մեկին վստահել գլուխ ճաղատություն, ամեն մեկին վստահել մարմնի մերկություն, դա այդքան հեշտ բան չի, կարծում եմ բոլորդ հասկանում եք, հատկապես հայուհիները, կանայք, դա իսկապես բարդ բան է, եւ պարզապես պետք է կողքիդ դիմացդ կանգնած լիներ մարդկային բնազներից վերացած մի անձնավորություն, ազնվագույն երևույթ, որ կարողանաս գնաս այդ ամեն ինչին ու հասնես տեղ նրա ձեռքը պինդ բռնած եւ շնորհակալ լինելով եւ հավատալով ու վստահելով, ինչպես ծնողդ, որը մի օր քեզ լուս աշխարհ է բերել, ծնողի պես հավատալ ու սիրել, եւ ես ուզում եմ բոլորիդ առաջ նրան շնորհակալություն հայտնել, որովհետեւ պետք է, որ մարդը լինի այդպիսին, որ կարողանաս նվիրվել, տրվել եւ վստահել։ Եվ շնորհակալ եմ Վիգեն Չալդրանյանին ամեն ինչի համար, եւ սիրում եմ նրան, եւ սիրում եմ ձեզ։ Ձեզ էլ շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հարցեր ունեք։ Ձեզ ֆիլմի մեջ սկրիպտը գրում եք, դերասանը պիտի կատարի իր կատարածը կամ կատարելիքը, արդյոք եղավ մի հատ կադր, որ ճիշտ ձեր գնածը չէ, եւ ինչ որ եղավ ֆիլմի մեջ, ասի չէ, լավ այս նորից սենց իմպրովիզացիա եղավ։ Պրոֆեսիոնալ հարցեր։ Նուբար, հա չեմ սխալվում, հա Նուբարն ես, հրաշալի։ Իրոք շատ, շատ պրոֆեսիոնալ հարցեր։ Ոչ մի կադր, որը իմ կողմից գրվում է սցենարում, երբեք նույն կերպ չի նկարահանվում նկարահանման հրապարակում։ Ես ինձ համարում եմ բեմադրիչ իմպրովիզատոր։ Ես լսելու հատկություն ունեմ, չգիտեմ մյուս բեմադրիչները ունեն թե ոչ, ես գիտեմ, որ ընդունված կարգն է համաշխարհային կինոյի, ինչ որ կա թղթի վրա, բավական չի դա գրված է, անպայման նկարչի կողմից արդեն ուրեմն բանարած, էսկիզն արված, եւ մեկին մեկ, ամենայն դեպս Հոլիվուդը այդպես է աշխատում, որտեղ դրա վրա բաջետ է կազմվում։ Անսահման հարգում եմ դերասանի բնությունը, նկարահանող խմբի ուրեմն կարծիքը, ես այդ պահին դարձնում եմ մեծ ականջ, ասում եմ, ով ականջ ունի թող լսի ավետարանչական խոսքը, եւ ոչ մեկի ձայնը չի մնում ձայն բարբարո անապատի, ես կարող եմ ընդունեմ թե չէ, ես մի սկզբունք ունեմ, դու լսի քո ձևով արա, բայց միշտ լսի, բայց երբեմն շատ հետաքրքիր արվում, որտեղ դերասանը բերում է իր բնությունը, դու իրավունք չունես հաշվի չնստես, չհարգես, չընկալես դերասանի աուրան, դերասանի բնությունը, եւ պահանջես ինքը մարիոնետի պես, տիկնիկի պես, խամաճիկի պես
կատարի այն, ինչ որ դու քո սենարում արդեն կարծրատիպ դարձրած արել ես։ Այդպես չի։ Ինձ համար նկարահանումը դա հենց նույն կյանքն է, որ դու ապրում ես։ Եթե դու նկարահանման այդ 8 ժամը լիարժեք ապրել ես, ֆիլմը ճշմարիտ կլինի։ Եթե դու տեխնիկական աշխատանք ես կատարել, դա կլինի կինո, այն որ ասում են, դա ոնց որ կինո լինի կամ թատրոն լինի, վատ բարքա, չես մեր դերասանություն մի արա, մենք էլ վիրավորում են դրանով, էլի, դերասանություն մի արա, որն է, դերասանի արվեստը աշխարհի ամենաբարդ արվեստն է, բայց նկատի ունեն այ այն դերասանությունը, որտեղ մեզանում շատ տենց դերասաններ կան, հասկանում եք այ սրա մասին է խոսքը, որ երբ որ ես զգում եմ, որ դերասանը բերեց իր կյանքը, կյանք պետք է լինի, իրական կյանք, այ պրոցես է, կյանքի, այնտեղ սրտերի բախման երկչախում պիտի լինի, էներգետիկ դաշտերի մի հատ բախում և ներդաշնակում պիտի լինի, այ երբ որ ես խմորումը կատարվում է, այնպես ինչպես ընդերքում այդ լավան ոնց հավաքվում, չէ, հետո խրաբխի պես ժայթքում է, այդ պրոցեսը վերջում ժայթքում է իրական, իսկական կյանքի նման։ Դրա համար սենարը ինձ համար, ես միշտ ասում եմ, պարզապես պատճառ է սենարը դուրս գալ նկարահանման հրապարակ և նկարել, սենարը դա դեռ կինո չի։ Ես այն սենարիստներից եմ, ես իմ կյանքում գրել եմ 10-ից ավել սենարներ, բոլոր իմ ֆիլմերի սենարի համահեղինակն եմ, մի ֆիլմում միայն ես եմ առանց համահեղինակ տերևողորմյա մի ֆիլմում, բոլոր ֆիլմերում ուրեմն ես ունեմ համահեղինակ եւ այլն, բայց ոչ մի սենար ես չեմ տպագրում, կան սենարիստներ, որոնք տպագրում են ընթերցելու համար, իմ սենարները ընթերցելու համար չեն, որտեվ իմ ֆիլմերը կապ չունեն սենարների հետ, երբ ես ասում եմ ես սենարիստ եմ, ես ինձ պրոֆեսիոնալ սենարիստ չեմ համարում, որտեվ պրոֆեսիոնալ սենարիստը պիտի տպագրի իր գործը, ես սենարիստ եմ Վիգեն Չալդրանյան բեմադրիչի կարծես ածանցյալ ինչ-որ մի կողքի մի շնոր կա, բայց ինքը պրոֆեսիոնալ է միայն Վիգեն Չալդրանյան բեմադրիչի կողքին, այսպես ասենք, այսինքն իր սցենարը չպետք է կարդացվի, իր սցենարը կինոյի ձևով պետք է նայվի, դրա համար երբ հաստատում են ինձ սցենարը, հետո գալիս են ֆիլմն են նայում, ասում են համար կապ չուներ, ինչ է իր գրը, ինչ ստացվեց, սա ինձ համար շատ կարևոր է, ես ինչ եմ սիրարված իմ արվեստին, հենց սրա պատճառով, որովհետև ես չեմ կատարում տեխնիկական գործ, տեխնիկական գործը նայ, ասում է այստեղ գրած է, ձախից աջ մտավ, ասեց բարև ձեզ, հետո մոտեցավ եւ այլն, թող ով ուզում է այդպես նկարի, ինձ դա հետաքրքիր չի, ես գալիս եմ զրոյից, սկսում եմ այնտեղ վերարտադրել կյանքը, ինձ համար շատ կարևոր է նկարանման հրապարակում, ես ապրում եմ թե չեմ ապրում, դերասանները ինձ հետ ապրում են թե չեն ապրում, եթե չեն ապրում, եթե չկա այնտեղ զարկերակ, երակ, գիրք, կյանք, ուրեմն կեղծ է արածդ, այ սա է մոգական հրաշքը կինոյի, երբ դու կարողանում ես, եւ դրա համար ես միշտ ասում եմ, որ ես դա իմ մասին չեմ ասում, ես ասում եմ ընդհանրապես բեմադրիչների եւ արվեստագետների, յուրաքանչյուր արվեստագետ մի փոքր արարիչ է, մի փոքր աստված է երկնից ներքո, որտեղ միայն աստված կարող է աշխարհ ստեղծել, կյանք ստեղծել, եւ ես շատ արվեստագետներ, ես պաշտամունքի արժանի անձեր գիտեմ, որոնց պաշտում եմ, ինձ ուսուցիչներ եմ համարում, ամեն մեկ ինձ համար մի փոքր աստված է, Ֆելինին ինձ համար 20-րդ դարի մի փոքր աստված է երկնից ներքո, Անտոնիոնին, Վիսկոնսին, սրանք անուններ են, որոնք փոքր աստվածներ էին, կյանքեր են ստեղծել, այ սա է ամենամեծ հրաշքը արվեստի ու կինոյի։ Ես մի բան եմ ուզում ավելացնեմ, որ նկարահանման պահին ոչ մի պահ չի եղել, որ Վիգեն Չալդրանյանը ինձ ինչ-որ բան ստիպեր կամ իմ բնությանը և Աստծո կամքին հակառակ ինչ-որ բան ստիպելով աներ, ու միշտ չի պատահում այդպիսի ռեժիսորներ, որոնք գիտակցում են, որ վերևից է գալիս հոսքը էներգիայի և տրվում է մեզ երկուսիս և կամերային, ինչպես մենք պատահաբար չենք ծնվում, պատահաբար ոչինչ չի լինում, այլ լինում է ամեն ինչ Աստծուց, պարզապես վկայում եմ, որ իսկապես
ազատության մեջ է ծնվել այս ֆիլմը։ Հարցեր, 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 դե սկսեցինք, դուք հարց ունեիք տիկին։ Ես կուզեի իմանալ, ինչ հանգամանքներում ձեզ նկատեցին և հրավիրեցին Ֆրանսիա նկարահանում։ Ինչ հանգամանքներում, հիմա ասեմ, ֆրանսիական մի խումբ եկել էր Երևան և պետք է ֆիլմ սկսեր, որտեղ պետք է լիներ հայկական բնությունը, որտեղ պետք է լինեին հայկական հայաստանյան բնության պատկերներ ավելի շուտ։ Եվ հետո այն ֆիլմը շարունակվեց Փարիզ, հետագայում Վենետիկ և այդպես ավարտվեց ու ամբողջացավ։ Եվ քանի որ եկել էին Հայաստան, շատ պատահաբար ես էլ քանզի դերասանուհի եմ հայաստանյան, ինձ էլ հրավիրեցին այնտեղ մասնակցելու։ Եվ ռեժիսորը ինքը տեսնելով ինձ հասկացավ, որ ֆիլմի հերոսուհին ոչ թե պետք է լիներ ֆրանսուհի Էլոդի Բուշեն, որը պետք է խաղար, այլ չգիտես ինչու փոխվեց ամեն ինչ և ասաց, որ ես քո մեջ եմ տեսնում այն էներգիան, որը ինձ հարկավոր է, խնդրում եմ, երկու շաբաթում սովորիր ֆրանսերեն։ Տարօրինակ բան ինձ հետ կատարվեց, ֆրանսերեն, ֆրանսերեն, տարօրինակ բան կատարվեց ինձ հետ երկու շաբաթում, մի քիչ հիվանդագին բան կա, երկու շաբաթում ես սովորեցի և սկսեցի խոսել ֆրանսերեն, ես ինքս վախեցել էի ինձանից։ Ու այդպես շարունակվեց, իսկ հետագայում ուզում էին ինձ պահել Փարիզում, բայց մեր օրվա հերոսը Վիգեն Չալդրանյանը ինձ ուրիշ ճանապարհ բաց արեց, որով ես պարտավոր եմ շարունակել, և ոչ մի Փարիզ։ Ես պիտի ավելացնեմ ու ասեմ, որ Ռուզանը ես 14 տարի առաջ այդ բառը, որ ասեցի, հիմա էլ պիտի կրկնեմ, իրոք հրաշքա։ Երկու շաբաթում ֆրանսերեն լեզու սովորել, խոսումա փայլուն, իդեպ պիտի ասեմ, և այդ ժամանակ ես հիշում եմ այդ օրերը, երբ ֆրանսիական մի խումբ ամբողջ ուրեմն հայոց աշխարհը շատ խանդով էր վերաբերվում, որ մեր գեղեցիկ Ռուզանին տանում են Փարիզ։ Ռուզանն էլ նենց երջանկության մեջ, ես այդ ժամանակ փոխնախարար էի, ես հիշում եմ այդ բանկետը, բանկետի ժամանակ, ես ի պաշտոն է, որպես մշակույթի փոխնախարար մասնակցում է այդ բանկետին, երբ Ռուզանը մտավ և սկսեց ֆրանսերեն խոսել ֆրանսացիների հետ, բոլորը ապշած էին ոնց, ու ֆրանսացիներն էլ շատ զարմացած էին, որտև դա անհավանական բան է։ Ես գիտեմ, այստեղ դաունթաունում Էվանսը կա, չէ՞, որ շատ արագ անգլերեն է սովորեցնում, ես գոնե չկարողացա։ Այդքան ասում եք, չէ, ես շնորք ունեմ, բան, ես հետ շնորք չունեցա, բայց անհավանական բան էր սա, երկու շաբաթում սովորեց և գնաց, իսկ ես ֆիլմում իր բազմաթիվ ուրիշ տաղանդները ի հայտ եկան, և ես պիտի հիմա վերադառնամ, քանի որ ասեցի հետաքրքիր պատմություն էր այդ, ցուրտ էր, ցուրտ չէր, մենք հակնված էինք, ինքը ոչ, այդ ստորգետնյայքը, գետնի տակ գտնվող այդ համալիրը գտնվում է 30 մետր գետնի տակ։ Այնտեղ օգոստոս ամսին, Երևան ամենաշոգ ամիսն է, օգոստոսի 1-ին մենք սկսեցինք նկարանումները, վերևում, այսինքն այդ Վարպետ Լևոնի բակում, պլյուս 40, դիգրիով չգիտեմ ես, ցելսիով եմ ասում ուրեմն, պլյուս 40, այսինքն մի խայտառակ շոգ, այն որ արդեն շապիկը վրա տա կպնում, ներքևում մինուս, ուրեմն, երբ որ մենք իջնում էինք ներքև, նախ պիտի ասեմ, որ շատերը չէին համաձայնում, ովքեր երիկամների, բաների պրոբլեմ ունեին, այդտեղ չէին իջնում, որտեղ ճնշումը շատ բան էր, մենք մուշտակներով էինք իջնում, և եթե հիշում եք այդ տեսարանում, Ռուզանան կիսամերկ վիճակում, որ իջնում է, և մանավանդ ոտաբոբիկ, առանց ոտնամանների, դա սառը, ջրոտ, տուֆաքարա։ Եվ ուրեմն մենք շուրջ 26 օր նկարանումներ ունեցանք այդ պայմաններում, և շատ անհանգստանում էինք Ռուզանի համար, որ հանկարծ չի հիվանդանա և այլն։ Եվ բազմաթիվ ուրիշ բաներ, բայց պիտի ասեմ, որ ֆիլմում երևում է, բերանից գոլորշի է դուրս գալիս նրա, երբ նա սկսում է իր գուշակության պահերը, այդ գոլորշին ուրեմն զգացվում է։ Եվ երեկ հեռուստատեսությամբ նա ասում էր, որ նա ոչ մի զոհաբերություն չի արել, որ դա իր կյանքն է և այլն, շատ գեղեցիկ ամեստությամբ ինքը մեկնաբանեց այդ ամեն ինչը, բայց այդ օրերին մենք գիտենք, որ ամեն ինչ էլ զոհաբերություն էր,
ամենասարսափելին, երբ նա սկսեց կարոտել իր մազերը, իսկ ես գիտեմ ինչ բան է, գեղեցիկ կնոջ համար, մանավանդ երբ մենք ընտրում էինք աղջիկներ, գալիս էին փորձնական բանին, գալիս էին մադլներ, գեղեցիկ մազերով, և որպեսզի նրանք չքաշվեն համվելու համար իմ մոտ, ես ռուզանին խնդրում էի, որ իմ հետ լինի և բանը, զգեստապահը, զգեստապահ կինը, նանայի և ուրեմն ռուզանի հետ միասին, այդ կանայք, որ մտնում էին, իսկ ռուզանը ուրեմն ճաղատ էր, ռուզանի մոտ սկսվում էր մի հատ կանացի զարմանալի ցիխոս, ու հետո երեկոները զանգված մեր վիկ մազերս են կարոտում, ու գիտեր, որ նա դեռևս մի երկու-երեք տարի չպիտի թողենք աճի, հենց եկավ նորից պիտի խուզենք, սարսափելի բաներով ենք անցել, որ ինքը այդքան թեթև երեկ ուզեց մատուցել, որ ոչ մի զոհաբերություն չի արել, զոհաբերություններ եղել են, բայց դա մեր կյանքն է, ես հետո շտկեցի ու ասեցի, որ տա Աստված, որ մենք մեր ամբողջ կյանքը անցնենք նման զոհաբերություններով, որովհետև դա մեր կյանքն է, դա արվեստն է, և որը զոհաբերություն է պահանջում, ամենա իսկական իմաստով, այս ֆիլմը ամբողջությամբ եկավ Ստանիսլավսկու ասացը հաստատելու, արվեստը զոհեր է պահանջում, կամ զոհաբերություն է պահանջում, այսպիսի զոհաբերություններ շատ են եղել, բայց ամենամեծ տարապանքը, երբ դու գործը վերջացրել ես, և ձերքերդ սկսում են քոր գալ, հոգիդ սկսում է քոր գալ, կարոտ կա, կանչ կա, նորից կամերան բռնել, նորից գործ անել, այդ ժամանակ դու կարոտում ես այդ զոհաբերություններին, այդ ամենասարսափելի զոհաբերությունն է, ամենամեծ ցավը սկսում է այդ պահին, ամենամեծ ցավը հիմա Ռուզանի մոտ է, ասում է, երբ ենք նոր գործ սկսելու, ինչ, ես հանդիպումները, ես ամեն ինչը լավ է, բայց մեզ նոր գործ է պետք սկսել, այդ նույն վիճակը հիմա իմն է, հազարավոր պրոյեկտներ, հազարավոր սենարներ, և այստեղ հիշում ենք այն անեկդոտ, ասում է, վարիանտ շատ կա, բաթ չկա, հողը, հիմա ես անդրադառնում եմ այդ հարցին, մեր ամենամեծ պրոբլեմը միշտ էտ է, չորս սենար ունեմ, մեկն էլ չէ, չորս սենար, որը կֆինանսավորվի, որը առաջնահերթ կլինի, այսօր դժվար է ասել, ասում է, այնտեղ ձեր կա, բարձրացնում ֆինանսավորող կա, այնպես որ ամեն ինչ կախված է ֆինանսավորումից, ինչպես կլինի, դժվարանում եմ ասել, մեր գործի ամենաբարդ մասը, ամենազզվելի մասը, այդ մասն է, գումարներ, հայթայթել, ճարել, գտնել, և սկսվում է ամենաերջանիկ պահը, երբ արդեն պայմանագիրը կա, դու սկսում ես ստեղծագործել, Սովետը չէ իր մտածում ֆինանսի մասին, բայց մտածում էր շատ ավելի ուրիշ բաների մասին, ես գերադասում եմ այս անկախությունն, այս համակարգը, քան Սովետ Միությունը, ներող կլինեք, բայց ես չեմ երազում այդ համակարգը, ինչպես Կուչման ասեց, Ուկրաինայի պրեզիդենտը, շատ հետաքրքիր բան ասեց, ով որ չի ափսոսում Սովետի փլուզման համար, ուրեմն սիրտ չունի, իսկ ով որ ափսոսում է, ուրեմն խելք չունի։ Ձեր հարցը լսում ենք։ Ռոզալնա ջան, ես այս հարցը սուղում եմ քեզ ոչ թե դերասանում, այլ որպես կնոջ։ Տղամարդու մեջ ինչպիսի որակներ ես գնահատում։ Բնական է, որ բոլորը սիրում ենք սիրունատես, կոկիկ, մաքրասեր, չէ? Բայց ինձ համար տղամարդ է այն մարդը, որը ունի հզոր ուղեղ, ազնիվ սիրտ և մեծ հոգի։ Իսկ այդպիսի մարդը։ Շատ։ Այս դահլիճում նստած է իմ քեռին, որը իմ տղամարդու իդեալն է, նաև իմ կնքահայրը, և այնպես, որ կարծում եմ շատ մարդիկ էլ այստեղ կլինեն, քեռի, իմ կնքահայրը նաև, իհարկե կան, և կարծում եմ, որ դրանցից մեկը դուք ինքներդ եք, որովհետև ունեք հրաշք կին, իսկ եթե տղամարդը ունի հրաշք կին, չի կարող չլինել այդպիսին, այդպիսիններից է իմ կողքի երկու տղամարդիկ հաստատ, մեկը, որը ունի հրաշալի մի կին, որը նաև այսօր կարող եմ համարձակ ասել իմ մտերիմ մարդն է, իմ ընկերուհին, ձեր տիկնոջը չեմ ճանաչում, բայց տեսնելով ձեզ համոզված եմ, որ հրաշք մի անձնավորություն է, այնպես որ
Շատ կան եւ շատ կան մեր հայերի մեջ։ Ուզեին դիմանալ ձեզ համար, ձեր կողքին արդյոք կա այն մարդը, այն էակը, որին դուք այնքան եք սիրում, որքան ձեր արվեստը։ Առայժմ այդ մարդը իմ հայրն է եւ իմ եղբայրը։ Իսկ հետո դեռ չգիտեմ, ես դա հանձնել եմ Աստծոն, թող ինքը որոշի, որովհետեւ այդ հարցը այնքան սուրբ է ինձ համար եւ այնքան կարեւոր, որ դա պետք է լինի մեկ անգամ ու ընդմիշտ ու հավերժ ու երբեք չքանդվի։ Թող Տերը որոշի եւ օրհնի։ Հարցեր, հարցեր։ Լսում եմ։ Այնքանի որ դուք սրբությամբ եք վարվում ընտանիքի նկատմամբ եւ ընտանիքը ձեր համար սուրբ մի օրան է եւ մտածում եք մեկ անգամ եւ ընդմիշտ։ Եթե երբևիցե հանդիպեք նրան ու կսիրեք եւ կսիրեք շատ խիստ եւ այդ մարդը կխանգարի ձեզ ձեր աշխատանքի մեջ, որը կընտրեք, աշխատանքը թե երբ։ Ուրեմն ես կսիրեմ այն տղամարդուն, ով իսկապես ինձ կսիրի։ Եթե խապիտ Սերը երբեք չի խափում։ Երբ սիրում ես, դու զգում ես։ Ու եթե իսկապես ճշմարիտ է սերը, այլ ոչ թե կիրք կամ ցանկություն։ Սերը դա Աստծուց է գալիս, այն չշփոթենք կրքերի և ցանկությունների հետ։ Սերը միակն է և այն միայն սննդարար է լինում։ Եվ եթե այդպիսին է սերը, այն չի կարող խոչընդոտել մի բան, որը ինձ համար այնքան կարևոր է, ինչպես որ մի օր կծնվի իմ բալիկը։ Բրավո։ Լսում եմ, հարց։ Մոտեցեք միկրոֆոնին։ Ես մի հատ հարց առաջացավ իմ մոտ, ճիշտ ասած շատ նախանձությունից, ավելի շատ, քանս թե ուրիշ հանգամանքներից և հարցը սկինո ինչի վերաբերում, Ռուզան ուղակի վերաբերում այն հանգամանքին, թե ոնց ստացվեց երկու շաբաթվա ընթացքում ֆրանսերեն սովորեցիք, ես 25 տարի տարապում ենք անգլերեն չի կարողանում։ Թե ինչ մեթոդիկա է, թե ինչ տեխնիկա է, խնդրում մի հատ բան կիսվեք, որովհետև դա շատ անհրաժեշտ է մեզ մեր կենցաղի համար, շատ լավ։ Ես ինքս էլ շատ զարմացած եմ, բայց հետո երբ ետ եմ նայում այդ օրերին, այդ վարկյաններին, այդ գիշերներին հատկապես, որովհետև ես օր ու գիշեր էի աշխատում, սուրճ էի խմում և շարունակում էի սովորել։ Եթե այսօր պատահաբար մի հետաքրքիր դեր, որը պետք է պարտադիր խաղալ անգլերեն լեզվով, դրվի իմ առաջ, գուցե եւ մեկ շաբաթում բնազդներս այդպես բացվեն ու մեկ շաբաթում ես սկսեմ խոսել անգլերեն։ Հնարավոր չի, բայց ես հավատում եմ հրաշքներին։ Ես հրաշքներին հավատում եմ։ Ռուզանի դեպքում հնարավոր է։ Հավատացեք ինձ։ Աննորմալություն է, բայց հնարավոր։ Նաև հումորի կարգով ասեմ, հիշեցի այդ հրաշալի անեկդոտը, շատ եմ սիրում, որ մեկն ասում է՝ 7 լեզու գիտեմ։ Ոսպով ոնց հնարավոր բան չի։ Դե մի հատ ասա, ասում է՝ անգլերեն ոնց կասես բարև ձեզ, ասում է՝ գամար ջբ։ Ասում է՝ բայց դա անգլերեն չի, վրացերեն է։ Լուրջ, ուրեմն 8 լեզու գիտեմ։ Ես կարծում եմ լեզու սովորելը դա նույնպես ժրաջան մի աշխատանք է, որտեղ մեծ սեր պետք է դնել, որպեսի այն ստացվի և արագ ստացվի։ Առանց սիրո և ձգտման չի կարող լինել այդքան արագ, ուղղակի մեծ սեր կար, շատ-շատ մեծ սեր և հավատ և լիքը աշխատանք։ Հարց, ես այնքան սիրում եմ հարցերին պատասխանել։ Ես կուզեի, որ բոլորս միասին մեր օրհնանքով, մեր բարի մաղթանքներով, բարի ճանապարհ մաղթենք մեր սիրելի Ռուզանին, բավարարության ինքը կմեկնի Հայաստան աշխարհ, տուն, մեկ համ երկու շաբաթ հետո ես եմ մեկնում որոշակի նպատակով, գուցե կամավն Աստծո, նորից եմ ասում, ստացվի, որ մենք սկսենք ևս մի նոր գործ, Աստված։ Իսկ այսօր, Ռուզյան, ես ուզում եմ քեզ ասել, ևս մի էջ քո կենսագրության մեջ։ Մենք ունեցանք Երևանում շնորհանդեսների մի ամբողջ շարք, երկու-երեք ամիս,
որից հետո դու ժամանեցիր այստեղ եւ կարծես թե այն ինչ որ ցանել էիր այսօր հնձում ես։ Քեզ բարի ճանապար եւ որպես քո բեմադրիչ այսօր ես եմ Աստված վաղը արժանի մեկը լինի։ Ես միշտ շատ խանդում եմ վերաբերվում իմ դերասաններին։ Եթե արժանի մեկի մոտ ա նկարվում, ոչ մի խանդ չկա։ Միայն բարի եսպես իմ ճարագայթները, իմ մաղթանքները, իմ բարությունն եմ ըղում իրեն։ Բայց ահա որ խանդում եմ, որ ասենք այսքան ճանապարհ անցած, այսքան ամագից հետո հանկարծ ասենք մի անարժանի մոտ ճարահատված, կյանքը ստիպել ա գնացել ա ու ինչ որ դեր ա խաղում։ Ես ուզում եմ, որ երբևէ իմ մոտ այդ բանը չլինի։ Ես ուզում եմ քեզ միշտ տեսնել արժանի գործում, արժանի դերում, արժանի նկարանող խմբում եւ ամենակարևորը արժանի դեմադրիչի կողքին։ Քեզ բարի ճանապար եւ քեզ կանաչ ճանապար։ Ինձ հետ թե ուրիշի հետ թող միշտ կանաչ լինի քո ճանապարը։ Սիրելի Սեզար, խնդրեմ։ Երբ արվում ստեղծել ես դու, դու ինակ չէ ստեղծել, ակո գործընկել կողակիցը, գործընկել կողակիցը, ես մեծության մեջ վերես, ինչ որ դու մեզ էիր, կտավ կամ կավ հասկացողությունը, դեր ձերքը դառնես մրձինը կամ կավը, պիտի պատրաստելու ժամանակ, ինքը հուցվում ա իրա հետ, պատրաստում ես էն ինչ որ կավն ա քեզ թերատվում, կավը հոտ ունի, մեծ արգետասեր վճարը, երբ որ կավի հոտ առնես, կավ դառնա էն ինչ որ դու ուզում ես, որ հոգուցն ես կգնես, ես չեմ կարող բարեր կտնել ասել, այդ մեկ բան եմ ուզեմ ասել, որ ծարահիր ուզան հայության, եմ նա փոքր սիմվոլ, Երկեսցե արգայություն քո, երեցին կանք քո, որպես երկրինս եւ երկրին, սաց մեզ հանապազորը դուր մեզ այսօր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տարի լսումներս գործություն, այլ բրգյած մեզ իջարը, զիքո է արգայություն եւ զորություն եւ պարկ, սիրելի բարեկամներ, մոտեցավ իր ավարտին մեր այսօրվա ծրագիրը, և ես կուզեի, որպեսզի ծրագրի ավարտին
իմ սիրելի հյուրերը իրենց մաղթանքները անեին մեր սիրելի հանդիսատեսին, արվեստասերներին, և ինչ խոսք նաև այն մարդկանց, ովքեր երկար տարիներ միշտ էր Վիգենի կողքին են եղել, կամ Վիգենով են ապրել, Վիգենի ուրախությամբ, նրա ընտանիքը, նրա ծնողը, նրա եղբայրը, նրա ընկերները, նրա համագործակիցները եւ հանդիսատեսը, եւ այն զին հանդիսատեսը, որ միշտ սպասում է Վիգենի ֆիլմերը։ Ռոզանի խոսքը տանք։ Ինձ շատ լավ։ Ուրեմն իմ մաղթանքը հետեւյալն է, որ սիրենք իրար եւ սիրենք ազնվորեն, անկեղծ, ջերմորեն ու հիշենք, որ սերը կբրկի և մեզ, և այն փոքրիկ երկրագունդը, որտեղ մենք ժամանակավոր ենք ապրում, չմոռանանք, որ ապրում ենք ժամանակավոր և ապրենք սիրո մեջ, եթե ցանկանում եք, սիրում եմ ձեզ։ Մեր ազգային մշակույթը հարատև լինի, թող լինի միշտ հայկական կինոն, թատրոնը, երբ արվեստը, արվեստը, մշակույթը, որովհետև մենք հզոր ենք մեր մշակույթով, մենք հզոր ենք մեր մտավորականներով, արվեստագետներով, իսկ եթե լինի մշակույթը, ուրեմն մեր ազգը միշտ կգիտակցի, այն ինչ ասեց իմ գործընկերը, իմ հրաշալի ընկերը, որ կյանքում ամենակարևոր առաքելությունը, ամենամեծ պարգևը երկնքից, ամենակալ տիրոջից դա սերն է։ Ի վերջո, երևի ամենամեծ պատվիրանը գիտեք որն է, շտապեք ապրել, իսկ ապրել դա նշանակում է սիրել, որովհետև կյանքը այնքան կարճ է։ Երբեմն մենք չենք շտապում, մեզ թվում է, որ դեր առջևում շատ կա, միշտ այդ շատը չի կարող շատ լինել, որովհետև ի վերջո բոլորս մահկանացու ենք, ուրեմն եկեք շտապեք ապրել, ապրել նշանակում է սիրել, բարություն անել, արարել, որովհետև ճշմարիտ կյանքը դա նա է, երբ քեզնից հետո մի բան թողնում ես, այն ինչ տվեցիր քոնն է, այն ինչ պահեցիր երբեք քոնը չի լինի։ Եվ ես, եվ Ռուզանը, եվ մեր ողջ ստեղծագործական խումբը, ապրելի մի բանակ Հայաստանում, պրոդյուսերական մի խումբ եւ ստեղծագործական մի խումբ եմ, ամերիկյան խումբ ես նկատի ունեմ, բոլորս շնորհակալ ենք ձեզ, շնորհակալ ենք ձեր ջերմության համար, որ այսքան ջերմությամբ շրջապատեցիք մեր ֆիլմը, մեր գործը, մեր քրմուղուն, շնորհակալ ենք ձեզ։ Վիգեն, ես էլ իմ բազմ հազարանոց, ինչպես ասում են, հեռուստատեսության մեր երկրպագուների անունից առաջինը մաղթում եմ ձեզ սեր, ինչպես ինքներդ քիչ առաջ ասեցիք, և նմանապես դա Աստված, որպեսզի մենք հնարավորություն ունենք հաճախակի ներկայացնելու այն գեղեցիկ աշխատանքը, որ կատարում եք դուք, գեղեցիկ, որտև սիրով տոգորված, սիրով ամփոփված աշխատանք է, լինի դա ֆիլմ, լինի ներկայացում, լինի որևէ մի արվեստի տեսակ, որին Վիգեն Չալդրանյանը իր մատն է կպցնում, դա գեղեցիկ է և այդ ամենի մեջ սեր կա։ Ես ուրախ եմ, որ այսօր նաև առիթ եղավ ծանոթանալու, մտերմանալու մեր գեղեցկուհու հետ, Ռոզաննայի հետ։ Ռոզաննա, իրոք շատերն են ասել քեզ, իրոք դու հրաշք ես, Վիգենից սկսած այդ խոսքը ես էլ եմ ուզում կրկնել, և այն աշխատանքը, որ չեմ էլ ուզում աշխատանք ասեմ, այն կյանքը, որ դուք ապրեցիք այն մի քանի տարիների ընթացքում, ես պատկերացնում եմ, ինչ լիցքավորում տվեց ձեզ, ինչ լիցքով լցված, պիտի շարունակեք ձեր կյանքը նվիրելով նոր կտավներ, նոր ներկայացումներ, նոր խոսքեր, մտքեր, փիլիսոփայություն, որտեղ Վիգենի ամեն մի ֆիլմը դա մեծ փիլիսոփայություն է, կյանքի, մարդուն և բնությանը նվիրված փիլիսոփայություն։ Վիգեն, թե որպես երկրպագու, թե որպես ընկեր, թե որպես ուղղակի հայ, քեզ ցանկանում եմ ամենակարևոր առողջություն, և նմանապես Ռոզաննային, և նմանապես այն բոլոր տղաներին ու աղջիկներին, որ միշտ ձեր կողքին են, միշտ հետաքրքիր ու լավ գործեր են անում, որտև այսօր բարության կարիք կա մոլորակի վրա, մոլորակը դրա կարիքը ուղղակի անհամբեր սպասում է, որպեսզի
լծվի բարությամբ մոլորակը եւ խախտվի ապրել մարդիկ ծաղիկների ու սիրո մեջ ձեզ երկար երկար տարիների հետաքրքիր ու ստեղծագործական կյանք եւ դա Աստված որ բոլոր հայրենակիցները որտեղ էլ որ ապրում են ես գիտեմ այս ուր ժամին ամենուր մեր հայրենակիցները դիտում են մեզ որտեղ ծրագիրը սփռվում է աշխարհում եք եւ որտեղ էլ հանդիպեք Վիգեն Չալդրանյան ազգանունին անպայմանորեն գնացեք եւ դիտեք այդ ֆիլմերը գնացեք եւ դիտեք այդ ներկայացումները շնորհակալ եմ ես նաեւ պիտի օգտագործեմ առիթը եւ իմ շնորհակալությունը հայտնեմ քեզ սիրելի Արմեն եւ եւս մի անգամ ես խոսքը հղել եմ եւ այս հաղորդմանն եմ ուզում հղել իմ շնորհավորանքը Express հերուստակայանի Ասամյա Օբելյանին շնորհավորում եմ եւ ցանկանում եմ հարատևում շատ ապրես դե ինձ սիրելի բարեկամներ այսքանով ավարտում ենք այսօրվա ծրագիրը եւ ինչպես իմ հյուրերը ասեցին սիրեք